Ես այժմ ուզում եմ իմ փորձով կիսվել ձեզ հետ։ Այսպես։ Հավանաբար բոլորդ արդեն ծանոթ եք իմ ընտրած թեմային, ինտեգրված դասերը, նրանց նշանակությունը եւ կազմակերպումը, մասնակիորեն կանդրադառնամ միջառարկայական կապերի պահպանմանը բնագիտական առարկաների ուսուցման գործընթացում։ Եվ այսպես սկսում ենք։ Յուրաքանչյուր առաջընթացի ձգտող ուսուցիչ խիստ կարևորում է ընտրել դասավանդման տարբեր մեթոդներ, ինչպես կազմակերպել ուսուցման գործընթացը, ինչ մեթոդներ կիրառել, որպեսզի սովորողները ոչ միայն ընկալեն ուսուցվող, մատուցվող նյութը, այլև հետաքրքրությամբ լսեն, ունենան ակտիվ ներգրավվածություն դասապրոցեսի, յուրաքանչյուրը իր կարողությունների սահմաններում։ Համոզված եմ, որ բոլորդ էլ կիրառում եք դասերի ժամանակ բավականին հաճախ ինտեգրված մեթոդներ, տարբեր ինտերակտիվ մեթոդներ, առանց որի ուսուցումը կդառնար միանշանակ եւ ձանձրալի։ Այսպիսով ես տարանջատել եմ ուսուցման մեթոդներից եւ եղանակներից, տեսեք, մեթոդ եւ եղանակ, կառուցելով Venn-ի դիագրամի օգնությամբ համեմատության մեթոդ, այսօրվա իմ մեթոդը կլինի ուսուցման մեթոդը, ինչպես գիտեք, լինում են ակտիվ եւ պասիվ մեթոդներ, որոնց մասին ես փոքրանց կխոսեմ, եւ ուսուցման եղանակը ինտերակտիվ դասապրոցես։ Ուսուցման մեթոդների մասին համոզված եմ բոլորդ ծանոթ եք, որ գոյություն ունեն ուսուցման երկու տիպի մեթոդներ, ակտիվ ուսուցում եւ պասիվ ուսուցում։ Երկու բառով փորձեմ անդրադառնալ սրան, ինչ բան է ակտիվ ուսուցումը։ Ակտիվ ուսուցման ժամանակ արդեն նորույթ չի լինի, եթե ասեմ, որ դասավանդողը գտնվում է ուսուցման կենտրոնում, այսինքն ուսուցչամետ գործունեություն է սա, որի հետևանքով ամբողջ պատասխանատվությունը դասապրոցեսի ընկած է ուսուցչի վրա, իսկ աշակերտները համարվում են ուսման պասիվ մասնակիցներ։ Այս ժամանակ, երբ որ երեխան դառնում է ուսման պասիվ մասնակից, դասերը մեծամասամբ միօրինակ են լինում, ձանձրալի եւ ոչ բոլոր աշակերտներն են ձգտում մասնակցել ուսման process-ին, հետեւաբար անհրաժեշտ է ներկայումս կիրառում ենք ավելի արդի մեթոդներ, ուսուցման ակտիվ մեթոդները։ Ինչ է նշանակում ուսուցման ակտիվ մեթոդներ։ Այս ժամանակ, ինչպես տեսնում եք այս սլայդում, պատկերված է, որ կենտրոնում պետք է լինեն եւ ուսուցիչը եւ աշակերտները հավասարապես։ Հետևաբար, այս ժամանակ ուսուցումը անցնում է ավելի հետաքրքիր, ձանձրույթ չի նկատվում, աշակերտները ավելի ներգրավված են լինում դասապրոցեսին։ Գիտենք, որ ինտեգրված դասերը հենց իրենք ներկայացնում են որպես ուսուցման ակտիվ եղանակներից մեկը, եւ ինտեգրված դասերի ժամանակ անհրաժեշտ է լինում կամ հնարավորություն է ընձեռնվում փոխել դպրոցի ֆիզիկական միջավայրը։ Ինչ մեթոդներով կարելի է բարձրացնել աշակերտների հետաքրքրությունը այս կամ այն առարկայի հանդեպ, հատկապես բնագիտական առարկաների հանդեպ, բոլորս էլ գիտենք, որ բնագիտական առարկաները համարվում են դպրոցում ամենաբարդ եւ թերևս դժվար յուրացվող առարկաներից մեկը, որոնցից աշակերտների մեծ մասը խուսափում են եւ դժվարությամբ են սովորում։ Հետեւաբար մեր ուսուցիչներից կարևորագույն խնդիրն է ընտրել մեթոդներ, որոնք առավելագույնս թույլ կտան աշակերտներին հետաքրքրված լինելու տվյալ դասին եւ առավելագույն մասնակցություն ցուցաբերելու դասապրոցեսին։ Այսպիսով տեսնենք, թե ինչ է իրենից ներկայացնում, մի փոքր բացատրեմ, թե ինչ է իրենից ներկայացնում ինտեգրված մեթոդը։ Ինտեգր լատիներենից թարգմանաբար նշանակում է վերականգնում, համալրում կամ մասերի միավորում։ Մասերի միավորումը կատարում ենք ոչ թե առանձին առարկաների մեխանիկական գումար ստեղծելով, այլ այդ առարկաները պետք է փոխադարձաբար թափանցեն միմյանց մեջ, փոխադարձաբար միմյանց լրացնեն եւ տարբեր առարկաներից ստացած գիտելիքներով մենք պետք է կարողանանք ներկառուցել ու ստանալ մեկ ամբողջական դաս։ Ասեմ ձեզ, որ ինտեգրված դասերը հիմնականում կազմակերպում ենք կրկնողության կամ ամրապնդման թեմաների ժամանակ, քանի որ ինտեգրված դաս կազմակերպելը բավականին այսպես ժամանակատար է, մեծ աշխատանք է պահանջում եւ մեծ ջանքեր է պահանջում թե ուսուցչից եւ թե աշակերտից։ Ինտեգրված դասերը ժամանակակից նորույթներից մեկն են, այս տիպի դասերը կարելի է անցկացնել տարբեր առարկաներից,
Գիտենք, որ բնագիտական առարկաների ներսում բազմիցս իրագործում ենք ինտեգրված դասեր, որովհետև բնագիտական առարկաները այսպես շահկապված են միմյանց հետ եւ մենք անընդհատ պահպանում ենք առարկաների մեջ եղած միջառարկանական կապերը։ Սակայն հետաքրքիրն այն է, որ կարելի է նաեւ ինտեգրված դասեր կազմակերպել բնագիտական եւ ոչ բնագիտական առարկաների միջեւ։ Ես ցույց կտամ իմ օրինակների հիման վրա, ես բազմաթիվ ինտեգրված դասեր եմ կազմակերպում եւ ներ բնագիտական առարկաների եւ բնագիտական եւ ոչ բնագիտական առարկաների միջեւ կարծում եմ ուսանելի կլինի եւ շատ հետաքրքիր կլինի վերջում լսել նաեւ ձեր փորձը։ Այսպիսով ինտեգրված դասերը բավականին մեծ արդյունավետություն են տալիս, թույլ են տալիս տալու աշակերտին ոչ միայն գիտելիք, կարողություն, հմտություն, պահպանելու աշակերտների արժեքային համակարգը, այլև թույլ են տալիս, որպեսզի երեխան ինքնահաստատվի, կարողանա ինքնուրույն աշխատանքներ կատարել, ինտեգրված դասերի միջոցով հնարավոր է դառնում ոչ միայն դասը զուտ այսպես անցկացնել ուսուցչի այսպես կաղապարված միայն ուսուցչի տված գիտելիքներով, այլև հնարավորություն է տրվում աշակերտներին ինքնուրույն հետազոտություններ կատարել, ինքնուրույն կարողանալ ինչ-որ նորույթ ստեղծել, դրսևորել սեփական մտահղացումները։ Ինտեգրված դասերի ընթացքում մանկավարժական գործընթացի բաղկացուցիչ մասերը տարբեր են եւ կարող ենք հիմնվել տարբեր հնարքների վրա։ Եվ այս սլայդում ես ներկայացրել եմ համեմատելով ինտեգրված դասի կազմումը puzzle հավաքելու հետ, որտեղ մենք ամբողջականացնում ենք 2-3 կամ առանձին առարկաներ, ոչ թե զուտ մեխանիկական ամբողջական գումար կազմելով, այլ մեկը մյուսի մեջ ներգրավելով եւ ստեղծելով մի բավականին հետաքրքիր եւ ուսուցանող դաս։ Այսպիսով ինտեգրված դասերը կարելի է կազմակերպել ինչպես մեկ ուսուցչի ջանքերով, բայց ցանկալի է, որ տվյալ դասին ներգրաված լինեն 2 կամ ավելի ուսուցիչներ, իրականացնելով համատեղ գործունեություն եւ ինտեգրված դասերի վերջնական նպատակը պետք է լինել, արդեն այստեղ շարադրել եմ ես կետերը, հաղթահարել խնդրի մակերեսային եւ ձևական ուսումնասիրությունները, ընդլայնել ինֆորմացիան, այսինքն դասագրքից դուրս այլ աղբյուրներից օգտվել, մենք կարող ենք դա ուղղակի ուղղորդել աշակերտներին եւ իրենք մեծ սիրով բոլորն էլ կատարում են այս գործողությունները, փոխել ուսումնասիրության շրջանակները, խորացնել հասկացողությունները, հստակեցնել օրենքները, ընդհանրացնել թեման եւ միավորել սովորողների փորձն ու դրա ըմբռնման տեսակները։ Իհարկե այս ամեն ինչը ընթանում է ուսուցչի կամ ինտեգրված դաս կազմակերպող ուսուցիչների համակարգված նյութ ստեղծելու հիման վրա։ Եվ այսպես ես այստեղ փորձել եմ ներկայացնել ինտեգրված դասերի կազմակերպման փուլերը։ Այսպիսով ես ներկայացնում եմ ինտեգրված դասերի կազմակերպման իմ հաջորդական փուլերը, ասեմ ձեզ, որ դուք այստեղ կարող եք ինքներդ ավելացնել կամ պակասեցնել որևէ փուլ։ Այսպիսով սկսենք սկզբից դասի պլանի կազմում եւ դասի տևողության որոշում։ Ցանկացած դասապրոցեսին, նույնիսկ ոչ ինտեգրված դասերի համար ցանկալի է կազմել դասի պլան Եվ դասի տևողության որոշումը, ասեմ ձեզ, որ ինտեգրված դասերը արդեն սկզբում ներկայացրեցի, որ բավականին ժամանակ կատարել եւ տեղավորվել մեկ դասի սահմաններում չենք կարող, սովորաբար այն տևում է, օգտագործում ենք 2 կամ 3 դասաժամ։ Հնարավոր է նույնիսկ տեղավորվել մեկ դասապրոցեսի մեջ, եթե թեման փոքր է, կախված է ձեր ներկայացված թեմայից։ Հաջորդը ինտեգրման ձևերն ու նյութի ներկայացման միջոցները։ Սա ինչ է ներկայացնում։ Ինտեգրման ձևեր ասելով մենք հասկանում ենք, թե ինչպիսի եղանակներով պետք է մատուցենք նյութը։ Մենք կարող ենք ընտրել դասախոսության մեթոդ, կարող ենք ընտրել գործնական աշխատանքների մեթոդ, պարամունքը, ասենք, դրսում ենք անցկացնում լաբորատորիայում, թե ասենք ՏՀՏ կաբինետում։ Անցնենք հաջորդ փուլին, մեկ դասում միավորով ուսումնական նյութը եւ նրա հաջորդական կառուցվածքները։ Այստեղ մենք ընտրում ենք, թե որ դասերի միջև մենք կարող ենք ինտեգրացում կազմակերպել, այսինքն մենք կարող ենք վերցնել 2 առարկա, ասենք քիմիա, ֆիզիկա,
կամ բազմաառարկայանոց ինտեգրացված դասեր եւ ինչպիսի հաջորդական կառուցվածքային պետք է ունենա, ասենք դասի սկիզբը ներկայացնենք նույն թեման ֆիզիկայից, հետո դասի վերջը նույն թեման քիմիայից, թե այսպես շաղկապված փոխներգործում եղանակներով մենք փորձենք շարժվել առաջ։ Հաջորդ քայլը միավորող նյութերի միջև միջառարկայական կապերի բնույթը Այստեղ արդեն թե ինչ չափով կարող ենք մենք որևէ առարկայից ինտեգրում ներկայացնել, այսինքն եթե հաջորդ քայլը եւս կարդանք համակարգ ձևավորող բաղադրիչների մեջ առաջատարի եւ երկրորդականի առանձնացումը։ Սովորաբար ինտեգրված դաս անցկացնելիս որևէ առարկա դառնում է առաջատար, մյուսները դառնում են լրացնող, մեկը մյուսին լրացնող։ Օրինակ, դուք կարող եք վերցնել ինտեգրված դաս քիմիայից կամ կենսաբանությունից, մյուս բնագիտական կամ ոչ բնագիտական առարկաները կարող են փոխներգործում լրացնել։ Հաջորդը ես շատ կարևորում եմ այս կետը, դասապրոցեսի ընթացքը ըստ մանկավարժի հեղինակային մտածողության։ Այսինքն, մանկավարժը ազատ է այս դասապրոցեսի ընթացքում, ինքը ցանկացած պարագայում ընտրում է եւ նյութը եւ դասի վարման մեթոդները գաղափարված դասապրոցես, այստեղ իրենից չենք ենթադրում։ Մանկավարժը կարող է իր հեղինակային մտածողությամբ, ասենք, կազմակերպի ստեղծագործական դաս։ Ես անցկացրել եմ մեկ ինտեգրված դաս, քիմիան եւ գրականությունը, վերջում էլի ձեզ կկիսվեմ իմ արդյունքներով ձեզ հետ եւ հետաքրքիր կլինի լսել նաեւ ձեր կարծիքը։ Հաջորդ քայլը դասի համար ընտրված դիդակտիկ նյութերի, դասագրքային եւ լրացուցիչ գրականության գաղափարների համալրում։ Բնականաբար ցանկացած դասապրոցեսի ժամանակ, ինտեգրված դասերի ժամանակ առավել եւս մենք օգտագործում ենք լրացուցիչ գրականություն, մենք փորձում ենք օգտվել լրացուցիչ աղբյուրներից, դասագրքից դուրս։ Եվ այստեղ ցանկալի է, որպեսզի լրացուցիչ գրականությունը ոչ թե ուսուցիչը տրամադրի, այլ աշակերտները իրենք պեղեն իրենց համատեղ ջանքերով եւ կառուցեն, կազմակերպեն իրենց հետագա անելիքները։ Հաջորդը աշակերտների միջև տարբեր առարկաների միջև կապ տեսնելու եւ այդ կապը գործնականում կիրառելու կարողությունների եւ հմտությունների զարգացում։ Կարողությունների եւ հմտությունների զարգացումը ինտեգրված դասապրոցեսի կարևորագույն բաղադրիչներից մեկն է, որտեղ հիմքը դրվում է ոչ թե ուսուցչի վրա, այլ աշակերտների, քանի որ ուսուցիչը այստեղ կատարում է միայն ուղղորդող դեր, ինքը միայն օգնում է, այսպես ուղղորդում է աշակերտներին։ Հաջորդ քայլը սովորողների համար պայմանների ստեղծում, նրանց գործնական հմտությունների կիրառում։ Ոչ բոլոր դասերին մենք կարող ենք կիրառել գործնական հմտությունները, օրինակ, եթե մենք դաս անցկացնենք զուտ դասախոսության տեսքով կամ զուտ նյութի մատուցման տեսքով, այստեղ գործնական աշխատանքները չենք կիրառում, սակայն ինտեգրված դասերի ժամանակ բնականաբար առաջնահերթությունը տրվում է գործնական աշխատանքներին, դրանք կարող են լինել ոչ միայն գործնական աշխատանքներ, ասենք քիմիայից, ֆիզիկայից կամ կենսաբանությունից, որովհետև շատ դպրոցներում այժմ քիմիական կամ կենսաբանության լաբորատորիաները ոչ բարվոք վիճակում են գտնվում։ Այդ աշխատանքները կարող են լինել, ասենք, սլայդերի կազմակերպում կամ ինչ-որ արտադասարանական աշխատանքների կազմակերպում եւ այլն։ Հաջորդ քայլը ինտեգրված դասի անցկացման դրդապատճառներն ու դրանց նպատակները։ Տեսեք, ինտեգրված դաս անցկացնելու ժամանակ խիստ կարևոր է իմանալ, ձևակերպել այդ դասի դրդապատճառները, ինչի համար ենք մենք կազմակերպում, ինչ նպատակներ ունենք։ Օրինակ, տվյալ դասը կարող է լինել նոր նյութի մատուցում, մենք կարող ենք կազմակերպել ինտեգրված դասեր, ասենք, բարձր դասարանցիների մոտ մասնագիտական ինչ-որ որակների հայտնաբերում եւ այլն կամ տարբեր առարկաների միջև կապի ստեղծում, հետաքրքիր ստեղծագործական բնույթի ինչ-որ դասեր կազմակերպենք։ Օրինակ, ես այս տարի 11 եւ 12-րդ դասարանցիների միջև քիմիա եւ կենսաբանություն առարկաներից կազմակերպեցի բժշկական կոնֆերանս սիրտանոթային համակարգի հիվանդությունները թեմայով, որն է դրա պատճառը, ինչ դրդապատճառներ ես ունեի, աշակերտների մասնագիտական կողմնորոշումն է դրդապատճառը, քանի որ տվյալ դասարաններում կային աշակերտներ, ովքեր պետք է բժիշկներ դառնային, նրանք ապագա դիմորդներ էին բժշկական համալսարանի, եւ փորձեցի, որպեսզի նրանց մասնագիտական կողմնորոշում առաջնորդեն, եւ այդ երեխաները իրենք վերցրեցին դասը, կազմակերպեցին եւ կարծում եմ բավականին ստացված դաս կազմակերպեցին։
Այսպիսով դրդապատճառները բավականին կարևոր են։ Հաջորդ քայլը չափորոշիչի եռամակարդակ պահանջների կիրառում եւ գնահատման համակարգի ներառում։ Սա եւս բավականին կարևոր կետ է։ Չափորոշիչի եռամակարդակ պահանջները մենք գրեթե բոլոր դասերին են կիրառում։ Այստեղ համարյա թե անցկացվում է շերտավոր ուսուցում, այսինքն մենք կիրառում ենք չափորոշիչի A, B եւ G տարբերակները, որտեղ մենք ունենք խորացված հոսքային ուսուցում, այսինքն ուժեղ, միջին եւ թույլ մակարդակի աշակերտների համար, որտեղ յուրաքանչյուր աշակերտ ծավալում է գործունեություն ըստ իր կարողությունների սահմաններում։ Իսկ գնահատման համակարգը բնականաբար էլի խիստ կարևոր է, յուրաքանչյուր աշխատանք պետք է գնահատվի։ Ինտեգրված դասերի մեջ գնահատման համակարգ կարող եք ներդնել անհատական գնահատում, երբ որ աշակերտները իրենց անհատապես կգնահատեն, խմբային գնահատում, երբ որ խմբերի բաժանված դասարանը խմբերի բաժանվելուց խմբերը միմյանց փոխ գնահատում կկատարեն եւ բնականաբար ուսուցիչը եւս կարող է գնահատել, կարող եք կիրառել նաեւ ներդրված գնահատման մեթոդները։ Հաջորդը դերերի բաշխում ինտեգրվող առարկաների, ուսուցիչների եւ աշակերտների միջեւ, դերերի բաշխումը այսպես թե այնպես միշտ կատարվում է։ Այստեղ կարևոր է, որ աշակերտների միջև հատկապես դերերի բաշխումը կատարվի, ասենք հիմնականում տղաները վերցնում են այսպես իրենց վրա գիտելիքների առնչությամբ կապված խնդիրները, սլայդերի պատրաստում եւ այլն, բայց դասի ծանրությունը, եթե կհամաձայնեք ինձ հետ, միշտ ընկնում է աղջիկների ուսերին եւ այդ ամբողջ կազմակերպչական, ղեկավարող եւ այլն, այսպես ասած, կորիզը հիմնականում աղջիկներն են կազմում։ Չնայած ունենք շատ լավ սովորող տղաներ, հիմնականում ես նորից եմ կրկնում իմ փորձից ելնելով, որ տղաները հիմնականում սլայդերի կազմման ժամանակ են մեզ շատ օգնում։ Այսպիսով ինտեգրված դասերի կազմակերպման փուլերը այսքանն են ըստ իմ բնութագրման, բայց ես մասնավորեցնում եմ այս կետը դասապրոցեսի ընթացքը ըստ մանկավարժի հեղինակային մտածողության։ Դուք կարող եք այստեղ ավելացնել որևէ կետեր, դուրս բերել որևէ կետեր, չհամաձայնել կամ համաձայնել, այսինքն ըստ ձեր ցանկության դուք ի վիճակի եք փոփոխելու դասի կազմակերպման փուլերը։ Փորձենք անցնել առաջ, այժմ կներկայացնեմ ինտեգրված դասի տեսակները։ Ինտեգրված դասի տեսակները համաշխարհային գրականության մեջ բաժանվում են, բաժանվում են 3 խմբի։ Գիտենք, որ այսօրվա դպրոցում ուսուցումը կազմակերպվում է առանձին ծրագրային գիտելիքների հաղորդման եղանակով, ինչը առանձին առարկաներից տրվող գիտելիքների ամբողջություն չի։ Հետևաբար աշխարհի մասին այն տալիս է մասնատված ոչ ամբողջական պատկերացում։ Հետևաբար համաշխարհային մանկավարժական միտքը այստեղ բաժանել է, տարանջատել է ինտեգրված դասերի 3 տեսակներ եւ ժամանակակից մանկավարժական գրականության մեջ մենք տարբերակում ենք ինտեգրված դասերի 3 տեսակները՝ միջառարկայական, բազմաառարկայական եւ անդրառարկայական։ Փորձեմ հակիրճ բացատրել, որովհետեւ դեռ ես շատ խոսելիք ունեմ, ուղղակի տեխնիկական խնդիրները այսօր մի փոքր կարճացրեցին մեր ժամանակը։ Միջառարկայական ասելով հասկանում ենք ինտեգրված դաս, որը կազմակերպվում է 2 առարկաների միջև։ Այն կարող է լինել 2 բնագիտական առարկաների միջև, օրինակ ֆիզիկա եւ քիմիա, քիմիա եւ կենսաբանություն, ինչպես նաեւ այն կարող է լինել բնագիտական եւ ոչ բնագիտական առարկաների միջև։ Ասենք, մի քիչ տարօրինակ բան կասեմ, ասենք քիմիա եւ աշխատանքի ուսուցում։ Ես ունեմ նման կազմակերպված դաս, կկիսվեմ էլի դրանով։ Հաջորդը բազմաառարկայական ինտեգրված դասն է, բառը հենց ինքը հուշում է, որ այստեղ մենք պետք է կազմակերպենք ինտեգրված դաս, որտեղ կիրառում ենք մեկից ավելի առարկաներ, էլի բնագիտական առարկաների միջև, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն եւ այլն, տարբեր առարկաների միջև մենք կարող ենք կազմակերպել բազմաառարկայական ինտեգրված դասեր։ Այսօրվա դասը, որ պատրաստել եմ ձեզ համար, իմ անցկացրած դասի օրինակների հիման վրա հենց այսպիսին է բազմաառարկայական։ Եվ վերջինը անդրառարկայական ինտեգրված դաս, այն իրականացվում է մասնագիտական կրթության ժամանակ, օրինակ, երբ որ միևնույն թեման տարբեր դասարանների ծրագրով են անցնում։ Եթե կան քիմիայի ուսուցիչներ, բոլորդ էլ կփաստեք, որ ատոմ թեմայի կամ մոլեկուլ թեմայի կարծրացքը գրեթե բոլոր դասարաններում ենք արծարծում, հետևաբար կարող ենք անդրառարկայական դասը օգտագործել, օրինակ 7-րդ, 8-րդ, 9 եւ 10-րդ դասարանների թեմաները եւ ամբողջականացնել ատոմ թեմայի հասկացողությունները։
Սամվել ջան, որ խնդրեմ կփոխեք սլայդը։ Հաջորդ սլայդին անցնենք։ Այստեղ մասնավորացրել ենք բնագիտական առարկաների ինտեգրացված դասերի կազմակերպումը։ Նշեցի, որ բոլոր բնագիտական առարկաները ամբողջությամբ ողողված են միջառարկայական կապերով։ Ցանկացած բնագիտական առարկայից կազմակերպված դասի ժամանակ մենք պահպանում ենք միջառարկայական կապերը։ Այս առարկաների դասադպրոցում նպաստում է սովորողների մոտ աշխարհայացքի ձևավորմանը, աշխարհի ամբողջական գիտական պատկերների մասին կրթության ձևավորմանը եւ մարդու բարոյական վարքի դասյարակությանը։ Եվ նույն ժամանակ մենք գիտենք, որ բավականին մեծ ծավալով նյութ ենք մատուցում ու այդ ժամանակ մենք շատ քիչ ժամանակահատված ունենք, այսինքն բնագիտական առարկաների ժամանականակները դպրոցումի տարբերություն մյուս առարկաների բավականին քիչ են, որը մեզ թույլ չի տալիս, ասենք, իրականացնելու այսպես մեծածավալ աշխատանք։ Գիտենք, բոլորս էլ դժգոհում քիչ ժամանականակներից մեր առարկաների։ Այսպիսով փորձենք հասկանալ, թե ինչպես կազմակերպենք ինտեգրված դասերի ուսուցման գործընթացը, որպեսզի սովորողները ընկալեն տվյալ առարկան, որպես կյանքի համար անհրաժեշտ եւ պահանջված գիտություն, եւ ես հիմա փորձեմ Սամվել ջան հաջորդ սլայդը խնդրում եմ։ Հիմա փորձեմ այստեղ մի հետաքրքիր միտք ասել։ Ահա։ Այսպիսի հետաքրքիր մտքի եմ ես հանդիպել, որ ասում են ծիածանը լուսավոր ապագայի հույսն է։ Եվ սեմինարներից ժամանակ ես հանդիպել եմ էլի հետաքրքիր մտքի, որ նույնիսկ եթե դուք շատ դժվար խնդիր եք լուծում, շատ կարևոր դասախոսություն եք տալիս երեխաներին, եթե դրսում հանկարծ ծիածան եք նկատում, մի պահ կտրվեք եւ ցույց տվեք, որովհետեւ երեխան ամբողջ կյանքում կհիշի այդ պահը, ձեր դեպի ծիածանի ուղղված մտքերը, քանց թե կհիշի ձեր լուծված այդ բարդ բնագիտական, քիմիայի կամ մաթեմատիկայի խնդիրը։ Ես այս սլայդի մեջ ներկայացրել եմ ինտեգրված դասի փոխկապակցված բաղադրիչները ծիածանի տեսքով եւ եթե նկատում եք, այստեղ պահպանել եմ ծիածանի գույների համադրությունը եւ այսպիսով փորձեմ բաղադրիչները մի փոքր ես արագ խոսեմ, հա կներեք։ Բաղադրիչներն են առաջնահերթ գիտելիք, ցանկացած դասին մենք երեխային տալիս ենք գիտելիք, հաջորդը կարողություն, հմտություն, արժեքային համակարգ, սրանք նույնիսկ ոչ ինտեգրված դասերի պարտադիր բաղադրիչներ են։ Այստեղից, այս կանաչ ծիածանի կաթիլից մենք սկսում ենք ինտեգրված դասի բաղադրիչների խիստ կարևոր մասը, ընկերասիրություն։ Եթե դասն անցկացնում ենք զուտ դասախոսական տեսքով, դասախոսության տեսքով, այստեղ կարող ենք եւ ընկերասիրության մասին չխոսել, որովհետեւ զուտ արդի ոչ ակտիվ դասախոսության ժամանակ երեխաները ամբողջ դասի process-ում նստում են, լռում են ու խոսում են այն ժամանակ, երբ որ ուսուցիչը թույլ է տալիս։ Այսինքն երեխան այսպես մի տեսակ ձանձրանում է կամ եթե ինքը որևէ բանով զբաղված չի լինում, սկսում է խանգարել դասերը։ Բայց եթե մենք կիրառում ենք արդեն ինտեգրված դասապրոցես, այստեղ երեխաների մոտ ստիպված, ուզած թե չուզած, մեծանում է ընկերասիրությունը։ Նրանք սկսում են միմյանց հետ համագործակցել։ Հաջորդ քայլը ինքնագնահատում։ Նույնիսկ ամենաթույլ երեխան, որ մտածում էր, վայ, ես ի վիճակի չեմ որևէ բան անել, նույնիսկ ամենաթույլ ընտունակությունների տեր երեխան ինքնագնահատում է, ինքն իրեն արժևորում է իր ուժերը։ Նա հասկանում է, որ ինքը պետք է դասին, ասենք, տվյալ երեխան շատ լավ նկարում է, կամ չգիտեմ, ինքը շատ լավ կարող է այլ ոլորտներում իրեն դրսևորել։ Հաջորդը ինքնահաստատում։ Խիստ կարևոր է տվյալ երեխայի ինքնահաստատման process-ը, որը սկսվում է դպրոցից, սկսվում է համադասարանցիների, ուսուցիչների վերաբերմունքից։ Այսինքն, եթե դուք փորձում եք հարգել երեխային, եւ աշակերտը եւ ուսուցիչը փոխադարձ հարգանքի սահմաններում տվյալ երեխան ինքնահաստատվում է, նա հասկանում է, որ ինքն իրենից ինչ-որ մի բան է ներկայացնում եւ ինքը արժևորված է իրեն համարվում։ Եվ վերջապես անցնենք վերջի անձրևի կաթիլին, ձևավորված անհատ։ Քիչ-քիչ, կամաց-կամաց, տեղին կազմակերպված ինտեգրված դասերի շնորհիվ մենք ունենում ենք ձևավորված անհատներ։ Պարտադիր չի բոլորը գերազանցիկ երեխաներ լինեն։ Պարտադիր չի բոլորը փայլուն սովորեն ձեր առարկան։
բայց համոզված եղեք ձեր կազմակերպած թեկուզ մեկ ինտեգրված դասը իրենք երկար են հիշելու եւ դուք ավելի շատ գիտելիք եք տալու, քան սովորական 10 կամ ավելի ուղղակի սովորական դասապրոցեսների ժամանակ։ Հարգելի մասնակիցներ, այստեղ եւս ասեմ իմ շատ սիրելի ասացվածքը եւ անցնենք հաջորդ սլայդին։ Ասում են ծիածանը լուսավոր ապագայի հույսն է։ Ուստի հաճախակի կազմակերպենք ծիածաններ մեր երեխաների համար։ Անցնենք առաջ, Սամվել ջան, հաջորդ սլայդը։ Սամվել։ Ահա, շնորհակալություն։ Այստեղ ես ներկայացրել եմ բնագիտական առարկաների ինտեգրացված ուսուցումը ըստ Բլումի տաքսոնոմիայի, որը ներկայացված է ուսուցման բուրգի տեսակով։ Այստեղ բերված տաքսոնոմիան միայն արտացոլում է այն, ինչը Բլումը կոչել է ճանաչողության ոլորտ։ Այն ցույց է տալիս, որ ուսուցման առաջընթացը գիտելիքի վրա հիմնված մտավոր հմտությունների զարգացումն է։ Ըստ Բլումի գիտելիքային փոխադրամիջոցն է, որն անհրաժեշտ է կրթությունը ավելի բարդ եւ բարձր ձևերի հասցնելու համար, եւ ինչպես տեսնում եք, այս բուրգի մեջ աստիճանաբար բարձրանալով դեպի բուրգի գագաթ, մեր սահմանները նեղանում են եւ կիրառության մակարդակը եւս փոքրանում է։ Փորձեմ սկսել ամենաստորին աստիճանից, իմանալ եւ հիշել։ Ցանկացած դասապրոցեսում ինչպես էլ կազմակերպեք, նույնիսկ ամենավատ կազմակերպած դասապրոցեսում աշակերտը կարողանում է ինչ-որ մի բան յուրացնել, իմանալ եւ հիշել, պարզապես թեկուզ առանց հասկանալու, իմանալ եւ հիշել։ Թե տեսողական, թե լսողական հիշողության ժամանակ։ Հաջորդ քայլը հասկանալ։ Այդ իմացածից եւ հիշածից երեխան շատ քիչ բան է հասկանում։ Ինքը ուղղակի այսպես ասած անգիր է անում, բայց հասկանալուց հետո արդեն երբ որ նա կարողանում է հասկանալ տվյալ թեման, ինքը ավելի շատ է հիշում ձեր տվածը։ Հաջորդը կիրառել։ Իմանալ, հասկանալ, կիրառել, այս երեք գործառույթները միշտ փոխկապակցված են, բնականաբար աստիճանաբար վերև բարձրանալով բուրգի հաջորդ աստիճաններով մենք տեսնում ենք, որ կիրառության տոկոսը պակասում է, այսինքն ավելի քիչ քանակությամբ են երեխաներ մասնակցում կամ ավելի քիչ են կարողանում վերցնել, որովհետև ոչ բոլոր երեխաներին է տրված իմացածը կիրառել կամ վերլուծել։ Հաջորդը բարձրանում ենք հաջորդ սանդղակին գնահատել եւ ամենավերջում ստեղծել, ինչ-որ նորություն ստեղծել, այս ամբողջ ներքևի աստիճանների վրա յուրացվածը կիրառել, վերլուծել, գնահատել եւ ստեղծել։ Ես հիմա կկիսվեմ ձեզ հետ իմ փորձով, դուք գիտեք, ավելի շուտ քիմիկները գիտեն, որ այս տարի լրացավ Մենդելեևի կողմից պարբերական համակարգի ստեղծման 150 ամյակը, եւ ըստ այդմ ես փորձեցի կազմակերպել մի հետաքրքիր դաս, որտեղ կիրառեցի հենց այս Բլումի տաքսոնոմիան եւ վերջում մենք ստեղծեցինք, կարողացանք ստեղծել։ Սամվել ջան, եթե խնդրեմ հաջորդ սլայդը եւ այստեղ նկարներով ես արդեն ահա, շնորհակալություն։ Մենք պատրաստեցինք պարբերական ժամացույց աշակերտների հետ 7-րդ դասանի աշակերտների հետ։ Այստեղ իմ ինտեգրված դասը գնաց էլի որքան էլ տարօրինակ կլինի աշխատանքի ուսուցման հետ, մենք համագործակցեցինք դպրոցում գործող աշխատանքի ուսուցման խմբակի, իսկ հաջորդ նկարում մեր դպրոցում գործող Արմաթ ինժեներական լաբորատորիայի խմբակի հետ համագործակցեցինք։ Դասի սկզբում Բլումի տաքսոնոմիայի ստորին հարթակը, եթե հիշում եք, բոլոր աշակերտները մասնակցում են, բոլորը անխտիր։ Ես տեսա նկարահանել եմ այս նյութը, տեղադրել եմ մեր դպրոցի YouTube-յան ալիքում, նյութը բավականին հետաքրքիր, երեխաները խոսում են, այսպես ակտիվ մասնակցում են, եթե էլի կցանկանաք, ես հղումը կներկայացնեմ, դուք կտեսնեք կամ կկիսվեմ իմ Facebook-յան էջում, կտեսնեք բավական հետաքրքիր է անցել։ Ուրեմն նախ աշակերտները ինչ կատարեցին, ընտրեցին ինչ-որ փայտի կտոր, աշխատանքի ուսուցման կաբինետում, աշխատանքի ուսուցման ուսուցչի օգնությամբ նրանք կտրեցին, հղկեցին, տաշեցին եւ այլն կլոր ինչ-որ այսպես մի հետաքրքիր պատկեր ստեղծան, հետո ներկեցին եւ հաջորդը նրանք կարողացան Արմաթ ինժեներական լաբորատորիայի օգնությամբ դուրս բերել այս տառերը, ինչպես տեսնում եք։ Այնուհետև այստեղ եթե նկատելի է, նրանք ուղղակի ոչ թե այսպես զուտ պատկեր ժամացույցի կառուցեցին, այլ ներկառուցեցին այս տախտակի մեջ ժամացույցի մեխանիզմ, այսինքն սլակներով, ամբողջ մեխանիզմով եւ հիմա ժամացույցը աշխատում է, նրանք կախել են իրենց դասարանի պատին ու բավականին գեղեցիկ է։ Ինձ թվում է շատ հետաքրքիր ստացվեց այս դասը եւս բնագիտական եւ ոչ բնագիտական առարկաների համատեղ ջանքերով։ Այս է մեր Բլումը, անցնենք առաջ Սամվել ջան, հաջորդ սլայդը խնդրում եմ, այսպես, այստեղ ես մասնակիացրել եմ միջառարկայական կապերի իրականացումը քիմիայի ուսուցման գործընթացում եւ ինչպես տեսնում եք, էլի փազելը իմ շատ սիրած
օրինակն է, սա ինտեգրված դասերի կազմակերպման ժամանակ կենտրոնում ես վերցրել եմ հենց քիմիա առարկան, այսինքն կենտրոնամետը դարել է քիմիա առարկան եւ նրան օգնել են մյուս առարկաները, բնագիտական կամ ոչ բնագիտական, եւ ինչպես տեսնում եք, մյուս առարկաները այսպես ներմուծվել են քիմիա առարկայի մեջ։ Հենց այսօրվա իմ ներկայացրելիք դասը հենց այսպիսի բազմաառարկայական օրինակի վրա կազմված է։ Ուրեմն միջառարկայական կապերի պահպանումը քիմիայի դասաժամերին ունի խիստ բազմակողմանի նշանակություն։ Քիմիան դպրոցում դասավանդել ինքներդ էլ գիտեք, որ առանց բնագիտական մյուս ճյուղերի անհնար է, ուստի գրեթե բոլոր դասաժամերին մենք ստեղծում ենք միջառարկայական կապեր։ Հիմնականում պահպանում ենք այդ միջառարկայական կապերը բնագիտական առարկաների միջև արդեն նշեցի։ Միջառարկայական կապերի ժամանակ խիստ կարևորում ենք, որ աշակերտների մոտ պետք է բարձրացնենք ոչ միայն կարողությունները, հմտությունները, այլև պետք է ձևավորենք արժեքային համակարգ, լայն արժեքային համակարգ։ Եվ այստեղ ես փորձել եմ մի փոքր օրինակ, Սամվել ջան, հաջորդ սլայդը, լավ։ Մի փոքր օրինակ բերել, տեսեք, քիմիան եւ գրականությունը։ Թվում է, թե ինչ կապ ունի քիմիան եւ գրականությունը միմյանց հետ, ինչպես կարելի է ստեղծել միջառարկայական կապեր։ Եթե արդեն նկատեցիք պաստառի վերնագրից ելնելով ջուր թեմաներ, մենք 8-րդ դասարանում հսկայական ջուր թեմային անդրադարձվող դասեր ունենք եւ ստեղծագործական, այսպես մի գաղափար հղացավի մեջ կազմակերպել ստեղծագործական մոտեցում ջուր թեմային եւ պատկերացրեք շատ հրաշալի արդյունք ունեցանք, եթե տեսնում եք այս մեծ պաստառը ամբողջությամբ երեխաները պատրաստել են ուլունքներով, շատ հետաքրքիր էր, շատ գեղեցիկ, այսպես գունավոր ուլունքներով հսկայածավալ աշխատանք էին արել էլի աղջիկները։ Այնուհետև սլայդ էին ներկայացրել, այստեղ ներկայացրել էին հեքիաթ, ես ունեմ նաև առանձին սլայդ ջուր թեմայով հենց այս դասից, սա ևս կարող եմ ձեզ ներկայացնել, եթե ցանկացողներ կլինեն ջուր թեմայի մասին։ Բայց հիմա էլ չեմ խոսի, ես սրա մասին չեմ անդրադառնա։ Ուրեմն ներկայացրել են հեքիաթներ, ջրի կաթիլի ճանապարհորդությունը, ներկայացրել են պատմվածքներ, հետո հանելուկներ, բանաստեղծություններ, բավականին հետաքրքիր անցավ։ Սամվել ջան, եթե կարելի է նաև անցնենք մյուս սլայդին։ Եվ այստեղ ես արդեն կոնկրետացնում եմ իմ ընտրած թեման, որը քիմիայից է։ Հիմնական առարկան համարվում է քիմիան, սակայն շատ մեծ ձևով ես կիրառել եմ նաև կենսաբանություն առարկան, աշխարհագրություն առարկան, անդրադարձ կկատարեմ նաև պատմությանը։ Հիմա տեսեք, իմ թեման կլինի հալոգենները, դրանց միացությունների կենսաբանական նշանակությունը, այսինքն դրանց նշանակությունը մարդու կենդանիների օրգանիզմում եւ դրանց միացությունների կիրառությունը մեր կենցաղում։ Ինչու եմ ես ընդգրկել այս պարբերական համակարգը, խնդրում եմ ուշադրություն դարձեք, որովհետև ես հնարավորություն չեմ ունենա հետ դառնալու, այստեղ հալոգենները տեղավորված են 7-րդ խմբի գլխավոր ենթախմբում եւ ուզում եմ, սա նոր պարբերական համակարգ է, ուզում եմ այստեղ, որ անպայման ավելացրած տենիսի նոր հալոգենը տեսնեք, ինչպես գիտեք, վերջի 2 տարում 4 նոր տարեր ավելացրեցին եւ վերջինը Օգանեսոն տարն էր, մեր հայ ազգի հիմնականի անունով Օգանեսոն։ Ուղղակի ուշադրությունը խնդրում եմ կենտրոնացնել այս հալոգենների վրա, որտեղ աստատից հետո եւս մեկ ռադիոակտիվ հալոգեն հայտնաբերվեց տենիսին։ Անցնենք Սամվել ջան, հաջորդ սլայդը։ Այսպես, չէ, նախորդը, ահա, շնորհակալություն։ Նախ հակիրճ ներկայացնեմ կազմակերպման գործընթացները։ Այս դասը ես կազմակերպել եմ 10-րդ դասարանում, որովհետև 10-րդ դասարանների հալոգեններ թեման մենք անցնում ենք նաև 9-րդ դասարանում, ուստի որոշ չափով իրենց ծանոթ էր, կրկնողության թեմա էր, մենք բավականաչափ ժամանակ ունեինք այս թեմային նախապատրաստվելու համար, եւ 10-րդ դասարանում 2 դասաժամ կիրառեցինք, նախորդ ես տվեցի հանձնարարությունները, երեխաները 1 շաբաթ ունեին ամեն ինչ ստեղծելու, միմյանց հետ համագործակցելու համար, իմիջիալոց ես չեմ ընդունում այն միտքը, որ ուսուցիչը պետք է մտնի դասարան ու ասի, գիտեք ինչ, 1 շաբաթ հետո գնում ենք ինտեգրված դաս, ու վсё, դուք գիտեք ինչ կկազմակերպեք, ոչ։ Ուսուցիչը պարտադիր կերպով պետք է ուղղորդի, ցանկացած աշխատանքին պետք է մասնակցի, ուղղորդի, օգնի, խորհուրդներ տա։ Իհարկե, հիմնական աշխատանքը մնում է երեխաների վրա, բայց ուսուցիչը խիստ կարևոր, այսպես ասած, առաջնորդի դեր է կատարում։ Լավ։ Ինչ արեցինք նախ, դասանը բաժանեցի 4 խմբի։ Ինչու 4 խմբի, որովհետև այստեղ ներկայացված յուրաքանչյուր հալոգենով խմբերը անուններ վերցրեցին, մի խումբը ֆտոր անունը կրեց, մյուսը քլոր, բրոմ եւ յոդ անունները նրանք վերցրեցին,
Ես ինքս բաժանեցի խմբերի, որովհետև եթե ունենք խմբերի բազմաթիվ դասակարգման մեթոդներ խումբ ստեղծելու համար, այդ ժամանակ խմբերը հաճախակի կիսվում են ոչ համաչափ, ստացվում է շատ ուժեղ խումբ, որտեղ ունենք շատ լավ սովորող աշակերտներ եւ հաճախակի ունենում ենք խմբեր, որտեղ բավականին թույլ երեխաներ են, այսպես եւ այդ թույլ խմբի աշխատանքը միշտ կաղում է, միշտ հետ է մնում մյուսներից։ Ուստի ես ձեզ խորհուրդ կտամ, որպեսզի դուք ինքներդ խմբեր կազմեք եւ ցանկալի է յուրաքանչյուր խմբում ընդգրկեք մեկ կամ լավ ակտիվ կամ լավ սովորող երեխա, որպեսզի խմբերի, այսպես ասած, ներքին համակազմը համարժեք լինի, այսինքն ունենան հավասար խմբեր, ոչ ուժեղ, ոչ թույլ, լավ։ Այսպիսով ես առանձնացրել եմ այս 4 հալոգենները, ֆտոր, քլոր, բրոմ, յոդ, որպես գոյություն ունեցող մարդու եւ կենդանիների օրգանիզմում առավելապես տարածված հալոգեններ եւ ինչպես արդեն ասեցի, ունենք ռադիոակտիվ հալոգեններ, աստատ եւ տենիսին եւ դրանց մասին ընդհանրապես այսպես մի փոքրիկ ակնարկ վերջում կներկայացնենք։ Հալոգեններն ու դրանց միացությունները ունեն վիթխարի նշանակություն արդեն մարդու կենդանի օրգանիզմներում եւ իրենք խիստ անհրաժեշտ են կենդանի օրգանիզմի գործունեության համար։ Հաջորդ սլայդը Սամվել ջան։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ առաջի խմբի աշխատանքը ֆտոր։ Այստեղ մի փոքր կապ ենք պահպանում, պատմական ակնարկ ենք կատարում, երբ է հայտնաբերվել ֆտորը, կարող ենք նույնիսկ ասել ինչպես է հայտնաբերվել, որ գիտնականների կողմից, այնուհետև գալիս է թե ինչ նշանակություն եւ կիրառություն ունի ֆտորը օրգանիզմում, այն մտնում է ոսկրային հյուսվածքների եւ հատկապես ատամի արծնի, ատամի էմալի բաղադրության մեջ։ Ֆտորը մեծ քանակություններով պարունակվում է նաև ոսկորներում, մենք գիտենք, որ ոսկորները համարվում են ֆտորի եւ կալցիումի պահեստարան եւ դրա բացակայությունը բազմաթիվ տարաբնույթ հիվանդություններ են առաջացնում։ Այստեղ ես ընտրել եմ ատամի մածուկներ եւ հետաքրքիր է, որ շատ մարդիկ չգիտեն, թե ինչ է նշանակում ատամի մածուկի վրա արված գույները, եթե տեսնում եք, այստեղ տրված են 4 գույներ՝ սև, կարմիր, կանաչ եւ կապույտ։ Եվ բացատրությունը, թե յուրաքանչյուր գույնը իրենից ինչ է նշանակում։ Տեսեք, սև գույնով գունավորված ատամի մածուկը ցույց է տալիս, որ նրա բաղադրությունը ամբողջովին քիմիկատներ են, քիմիական նյութեր են, եւ բնականաբար մենք պետք է մի փոքր խուսափենք նման գունավորման ատամի մածուկներից։ Կարմիր գույնը ցույց է տալիս, որ այն կազմված է բնական նյութերից եւ պլյուս քիմիկատներ։ Կանաչ գույնը ամբողջովին բնական նյութերից է կազմված, իսկ կապույտը արդեն կապույտ մածուկները բուժիչ մածուկներն են։ Իրենք իրենցից ներկայացնում են բնական միջոցներ պլյուս դեղամիջոցներ, հետեւաբար կարծում եմ, որ կապույտ գույնի մածուկները նույնիսկ երևի համեմատաբար ավելի թանկարժեք կլինեն, քան մյուս գույնի մածուկները։ Անցնենք առաջ, հաջորդ սլայդը։ Այստեղ ներկայացված է ֆտորը մարդու օրգանիզմում, ես փորձել եմ շատ հակիրճ լինել, որովհետև բավականին մեծ է ֆտորի կիրառությունը մարդու օրգանիզմում։ Արդեն նշեցին, ֆտորը մտնում է իր բաղադրությունների, իր անիոնների ձևով, ֆտոր մինուս իոնի ձևով բացառապես, ինքը մտնում է մարդու օրգանիզմի բաղադրության մեջ, ինքը պարունակվում է արյան, աղշի, հյուսվածքային հեղուկում, ողնուղեղային հեղուկի մեջ, կարևորում է ջրային հաշվեկշիռը, ջրի բալանսը մարդու օրգանիզմում, ֆտորը ակտիվ մասնակցություն է ունենում նաև աղաթթվի ստեղծման ժամանակ, գիտենք, որ աղաթթվում խիստ կարևոր նյութ է, ստամոքսի բաղադրիչ նյութն է համարվում ու ունի մեծ նշանակություն, ակտիվացում է ստամոքսում եղած ֆերմենտները, նա մասնակցում է ֆտոր իոնը մասնակցում է նյութափոխանակությանը եւ հյուսվածքների առաջացմանը։ Ֆտորն անհրաժեշտ է տարբեր գեղձերում, նրա պարունակությունը շատ է մկանային բջիջներում եւ նյարդային բջիջներում, եւ ֆտորի պարունակությունը բնական ջրում պետք է լինի 1 լիտր ջրում, սովորաբար կիրառում ենք 1 միլիգրամ ֆտոր։ Տեսեք, նրա եւ ավել եւ պակաս քանակությունը խիստ վտանգավոր է օրգանիզմի համար։ Ինչպես նրա ավելցուկից, այնպես էլ ֆտորի պակասից գեր եւ թեյ ֆունկցիաներից միաժամանակ առաջանում է ատամոսկրի քայքայում կարիես հիվանդությունը։ Շատ երկրներում, օրինակ հարուստ զարգացած երկրներում, կերակրի աղի մեջ ավելացնում են ոչ միայն յոդ, այլև ֆտոր։ Օրինակ Շվեյցարիայում նրանց կերակրի աղը հագեցած է ֆտորով եւ Շվեյցարիայի բնակչությունը գրեթե չի տառապում ատամի կարիես հիվանդությամբ։ Հաջորդ սլայդը։ Ֆտոր տարը մտնում է նաև բոլորիս հայտնի տեֆլոն միացության մեջ եւ
Տեֆլոնը խիստ կարևոր միացություն է, այն իրենից ներկայացնում է քարաքլոր էթիլենի պոլիմեր, այսինքն C-chlor 4, երբեմն ունենք մենք նաև C-chlor 2 ֆտոր 2 այդ բանաձևով միացություններ, այն մեծ չափով օգտագործվում է մեքենաշինության մեջ, սակայն բոլորիս հաճախ հայտնի է տեֆլոնից պատրաստված կենցաղային իրեր, այսինքն խոհանոցային պարագաները, Սամվել ջան, պիտի խնդրեմ, որ փոխեք սլայդը։ Եվ այստեղ ներկայացված է տեֆլոնը կենցաղում, ես հիմնականում կկանգնեմ խոհանոցային այս պարագաների վրա, որը շատ հաճախ են կիրառում, բայց այստեղ մի բան կցանկանայի ավելացնել, չգիտեմ որքանով է ճիշտ եւ որքանով է այն հաստատված, վերջին տարիներին բժիշկները խորհուրդ չեն տալիս կիրառել տեֆլոնից պատրաստված խոհանոցային ամանեղեն եւ էլի կարծիք է, ուղղակի ես այսպես չապացուցված, միգուցե չհիմնավորված կարծիք է, որ տեֆլոնը համարվում է քաղցկեղածին, այսինքն նրա մեջ պատրաստված սննդամթերքները հետագայում քայքայված ֆտորի եւ քլորի մնացուկներ են իրենց մեջ պարունակում, ինչը քաղցկեղածին է, նորից եմ կրկնում, ես չգիտեմ ինչքանով է հիմնավորված եւ ինչքանով է ճիշտ կամ ոչ ճիշտ, համենայն դեպս բժիշկների կողմից վերջին 1 տարվա ընթացքում ես հաճախակի եմ հանդիպել նման կարծիքի, որ պետք է սահմանափակենք տեֆլոնից պատրաստված խոհանոցային պարագաների կիրառությունը։ Հաջորդ սլայդը։ Խածատված ապակի, մենք շատ ծանոթ ենք ֆտորաջրածնին, գիտենք, որ քիմիական լաբորատորիաներում չի կարելի ֆտորաջրածինը պահել փորձանոթների մեջ, որոնք պատրաստված են ապակուց, որովհետև ֆտորաջրածինը փոխազդում է, լուծում է ապակին եւ փոխազդում է ապակու բաղադրության մեջ մտնող սիլիցիում 2-ի հետ, սիլիցիումի քառարժեք օքսիդի հետ։ Հետևաբար հեղուկ ֆտորաջրածինը մենք պահում ենք պարաֆինապատված փորձանոթների մեջ կամ պահում ենք պլաստմասայի տարանների մեջ շատ հաճախակի։ Այն օգտագործում են բավականին գեղեցիկ ապակիներ ստանալու համար, օգտագործում են ապակիներ վրա նախշեր անելու համար, չգիտեմ, գեղարվեստական ապակիներ անելու համար, տառեր փորագրելու համար եւ այլն։ Մի խոսքով, էլի բավականին հետաքրքիր կիրառության ոլորտ է։ Սամվել ջան, հաջորդ սլայդը, եթե կարելի է։ Հիմա փորձենք անդրադառնալ բացասական հատկություններին։ Մենք ներկայացրեցինք բավականին դրական հատկություններ ֆտոր հալոգենի կիրառմամբ։ Հիմա այստեղ տրված է բացասական հատկությունները նրա, որ ունենք ֆրեոններ, այդ ֆրեոնները մտնում են շատ միացությունների բաղադրության մեջ։ Նրանք մտնում են աերազոլների մեջ, փրփուրների մեջ, տարբեր օդափոխիչ սարքերում եւ օգտագործելով հաճախակի կիրառելով ցնդում են այս նյութերը, ֆրեոնները եւ բարձրանում են մթնոլորտ, որտեղ նրանք կարող են հանդիսանալ օզոնային էկրանի քայքայման պատճառ։ Սամվել ջան, փոխենք սլայդը։ Օզոնային էկրանը ապացուցված է, որ քայքայվում են հիմնականում բևեռում, մասնավորապես հյուսիսային բևեռում, ինչու հենց բևեռներում, որովհետև գիտնականները կրկին ապացուցել են, որ ցուրտ ջերմաստիճան, ցածր ջերմաստիճանում եւ արևի տրամամշակագույն ճառագայթների ազդեցության տակ ֆրեոնները քայքայվում են, տարանջատվում են եւ առաջացնում են քլորի եւ ֆտորի միացություններ, առաջացած ֆտոր եւ քլոր պարունակող միացությունները կարողանում են քայքայել օզոնային էկրանը, այսինքն 1 մոլեկուլ ֆտորը ի վիճակի է քայքայել օզոնի մի քանի հազար մոլեկուլ։ Եվ բնականաբար օզոնային էկրանի պահպանությունը համարվում է գլոբալ խնդիր, այսինքն մեծ հիմնախնդիր է ողջ մարդկության համար, ուստի արդեն նշված է, որ տարբեր պետությունների կողմից, մոտ 20 տարբեր պետությունների կողմից տարբեր ժամանակահատվածներում ստորագրվել են, կնքվել են պայմանագրեր եւ վավերացվել է օզոնային շերտի պահպանության մասին կոնվենցիան եւ հիմա խնդիր է առաջանում, որպեսզի փակվեն այն գործարանները կամ այն ոլորտները, որոնք բացասական ազդեցություն են ունենում, այսինքն որոնք արտադրում են ֆրեոններ եւ դրանք կարող են բնականաբար ավելի խորացնել օզոնային ճեղքերը մեր բևեռներում։ Գիտենք, որ նաև կա կարծիք, որ այս ֆրեոնները որոշ գիտնականների խումբ գտնում է, որ այս ֆրեոնները ընդհանրապես նշանակություն չունեն օզոնային էկրանի ճեղքման ժամանակ եւ կա տարաբնույթ երկու գիտնականների կարծիքներ, մյուսները
Մյուսները գտնում են, որ այո, հենց ֆրեոնների պատճառով է ճեղքվում օզոնային էկրանը, մյուսները գտնում են, որ այն ավելի գլոբալ խնդիր է եւ պայմանավորված է ընդհանուր մթնոլորտի գեր տաքացմամբ։ Խնդրում եմ անցնենք առաջ։ Ունենք արդեն քլոր հալոգենը, սա հաջորդ խմբի հալոգենն է։ Այստեղ կրկին ներկայացված է, թե երբ է հայտնաբերվել, ինչպիսի օքսիդացման անով է հանդես գալիս, արդեն նշել եմ, որ բոլոր հալոգենները կենդանի օրգանիզմներում հանդես են գալիս բացառապես -1 օքսիդացման աստիճանով։ Քլորիդները մարդու օրգանիզմ են մտնում մեծ մասամբ նատրիումի եւ նատրիումի քլորիդի եւ կալիումի քլորիդի աղերի ձևով։ Դրանք օգտագործվում են մեր կենսաբանական հեղուկների մեջ օսմոտիկ ճնշումը կարգավորելու համար։ Փորձեմ անդրադառնալ կերակրի աղի խնդրին։ Կերակրի աղը խիստ անհրաժեշտ է եւ ցանկացած օր յուրաքանչյուր օր մենք օգտագործում ենք կերակրի աղի որոշակի տեսակ պաշարներ, խոհարարական մշակումների ժամանակ կերակրի աղի օրական պահանջը կազմում է 10-ից 15 գրամ, այն պարունակվում է մեր գրեթե բոլոր կենսաբանական հեղուկներում, ինչ ենք ամեն օր օգտագործում կերակրի աղ, որովհետև կերակրի աղը ամեն օր մեր օրգանիզմից դուրս է գալիս կրկին կենսաբանական հեղուկների տեսքով, օրինակ դուրս է գալիս արցունքի, մեզի, քրտինքի եւ կենսաբանական հեղուկների տեսքով, ուստի օրգանիզմը միշտ կարիք է զգում ամենօրյա կերակրի աղի օգտագործման։ Ուստի կերակրի աղն անհրաժեշտ է թե մարդուն, թե կենդանիներին եւ ինչպես տեսնում եք, ցանկացած մթերք, նույնիսկ հացը կարելի է փոխարինել, բայց առանց աղի ապրել հնարավոր չէ։ Հաջորդ սլայդը։ Այստեղ արդեն ներկայացրել ենք քլորը մարդու օրգանիզմում, քլորի նշանակությունը մարդու օրգանիզմում, խիստ կարևոր է քլոր մինուս իոնը մարդու օրգանիզմում, այն հանդես է գալիս արդեն նշեցինք անիոնային ձևով, քլորը նպաստում է ավելորդ քաշից ձերբազատմանը եւ քլոր իոնը, անիոնը պետք է որոշակի չափաբաժնով կիրառենք, մոտավորապես 3-ից 6 գրամ եւ կիրառենք ոչ թե գերազանցապես նատրիումի քլորիդի տեսքով, այլ պետք է կիրառենք բուսական եւ կենդանական սննդամթերքների հետ միասին։ Գիտենք, որ նատրիումի քլորիդի տեսքով քլոր իոնի կիրառումը ունի նաև բացասական հետևանքներ, այն թանձրացնում է արյունը եւ բերում է որոշակի սիրտ-անոթային հիվանդությունների առաջացման, այն կարող է առաջացնել նյութափոխանակության խանգարումների, նյարդային համակարգի խանգարումների եւ այլն, տարբեր պաթոլոգիկ վիճակներ կարող է առաջացնել։ Հաջորդ սլայդը, Սամվել ջան։ Այստեղ փորձում ենք խոսել կերակրի աղի բացասական հատկությունների մասին, ինչպես կարդում ենք, կերակրի աղը համարվում է դանդաղ գործող մարդասպան, այսինքն եթե կերակրի աղի միջին պահանջը օրական կազմում է 10-ից 15 գրամ, նրա չարաշահումը խիստ վտանգավոր է օրգանիզմի համար, այսինքն եթե մենք վերցնենք 80 կիլոգրամանոց զանգվածով մարդու համար օրական օգտագործենք մոտ 250 գրամ կերակրի աղ, այն կարող է նույնիսկ մահացու լինել։ Կերակրի աղի չարաշահումը օրգանիզմում խիստ կործանարար հետևանքներ կարող է ունենալ եւ այն կարող է ազդել տարբեր օրգան համակարգերի գործունեության վրա, առաջացնելով որոշակի քրոնիկ հիվանդություններ։ Հաջորդ սլայդը խնդրում եմ։ Ինչպես տեսնում ենք, այստեղ պատկերված է, որ կերակրի աղի չարաշահումը եւ ոչ ճիշտ օգտագործումը նա կարող է ազդել ինչպես աչքի, այնպես էլ սիրտ-անոթային համակարգի հիվանդությունների վրա, չարաշահումը կարող է առաջացնել գերճնշում, հիպերտոնիա հիվանդությունը, ինչպես նաեւ էլի որոշակի խնդիրներ, որոնք կարող են հարուցել նշված օրգանների հիվանդություններին։ Փորձենք անցնել առաջ։ Այստեղ ներկայացված են կերակրի աղի պարունակությունը երկու տեսքով, ֆիզիոլոգիական լուծույթի եւ հիպերտոնիկ լուծույթների տեսքով։ Գիտենք, որ մարդու արյան մեջ կերակրի աղի պարունակությունը արյան պլազմայում կազմում է 0.9% եւ այստեղ ներկայացված են էրիթրոցիտների վարքի դրսևորումները կերակրի աղի տարբեր տոկոսային պարունակությամբ լուծույթներում։ Կենտրոնում նշված է կերակրի աղի 0.9%-անոց լուծույթը, իսկ աջ եւ ձախ կողմերում տրված է 0.2 եւ 2% լուծույթները եւ բնականաբար այո, այստեղ բավականին մեծ փոխկապակցվածություն միջառարկայական կապեր ենք մենք պահպանում քիմիա եւ կենսաբանություն առարկաների միջեւ։ Գիտենք, որ էրիթրոցիտների վարքը տարբեր է,
ցածր տոկոսային պարունակությամբ լուծույթի մեջ էրիթրոցիտները սմքում են, կնճռոտվում եւ նստում փորձանոթի հատակին, որի արդյունքում քայքայվում են, իսկ բարձր տոկոսայնությամբ պարունակությամբ լուծույթի մեջ նրանք պայթում են, տեղի ունենում հեմոլիզ, որի հետևանքով կրկին էրիթրոցիտները քայքայվում են։ Իսկ հիպերտոնիկ լուծույթները մենք օգտագործում ենք բժշկության մեջ, ասենք արյունահոսությունները դադարեցնելու կամ շատ արյուն կորցրած մարդկանց ժամանակ են կիրառում, որպեսզի վերականգնենք մարդու արյան պլազմայի տոկոսային պարունակությունը։ Փորձենք անցնել առաջ։ Ես թերթեմ ու ձեզ զգուշացնեմ, որ 5 րոպե ժամանակ է մեզ մնացել։ Շատ լավ, Սամվել ջան, շնորհակալություն։ Փորձենք մի փոքր արագ թերթել։ Այս սլայդում ներկայացված է քլորիդիոնի օգնությամբ աղաթթվի առաջացման ժամանակ, այսինքն ստամոքսում արտադրվում է աղաթթու, անցնենք հաջորդին։ Այդտեղ ներկայացված է հաջորդ սլայդի մեջ, որ նա կարող է առաջացնել բրոնխիալ ասթմա, քլորիդիոնի պակաս օրգանիզմում եւ մենք գիտենք նատրիումի քլորիդի կիրառմամբ Երևանում հատկապես Ավանում կան աղի հանքեր եւ այդ հանքերը կիրառվում են բրոնխիալ ասթման բուժելու համար, անցնենք առաջ։ Այստեղ ներկայացված են կերակրի աղի համաշխարհային պաշարները, այստեղ ես փորձել եմ միջառարկայական կապ պահպանել աշխարհագրություն թեմայի հետ, եթե հնարավոր է փորձենք մի քանի քայլ առաջ անցնել, որտեղ ներկայացված են արդեն համաշխարհային օվկիանոսի աղի լճերը, աղի ռեսուրսները եւ փորձենք թերթել, այո։ Եվ այստեղ փորձել ենք խիստ միջառարկայական կապ պահպանել աշխարհագրության հետ, թե որոնք են երկրագնդի ամենաաղի ծովերը, ներկայացված է Մերիալ ծովը, հաջորդ սլայդը, խնդրում եմ, մի փոքր արագացնենք, որ հասնենք։ Կարմիր ծովը հաջորդ տոկոսային պարունակությամբ հսկայական կերակրի աղի պաշարներ է պարունակում, միջերկրական եւ կասպից ծովերը, այս սլայդի մեջ ներկայացված է կերակրի աղի ոլորտները, կիրառության ոլորտները տնտեսության տարբեր բնագավառներում, փորձենք անցնել առաջ։ Որպեսզի տեղավորվենք 5 րոպեի մեջ։ Այստեղ արդեն ներկայացված է քլորի կիրառությունը աղտահանող հեղուկներում, ժավելաջրում եւ քլորակրի կիրառության բնագավառում։ Հաջորդ սլայդը։ Քլորի կիրառությունը խմելու ջրի մաքրման բնագավառում։ Այլի փորձենք անցնել առաջ։ Եվ հասանք երրորդ խմբին բրոմ հալոգենը, այստեղ կրկին ներկայացված է բրոմ հալոգենի պարունակությունը մարդու օրգանիզմում, տարբեր բույսերի եւ կենդանական օրգանիզմներում, որ բրոմը խիստ թունավոր հալոգեն է, ինչպիսի դրական կամ բացասական հետևանքներ այն կարող է ունենալ, ես փորձեմ չմանրամասնեցնել, կարծում եմ կկարդաք, անցնենք առաջ, լավ։ Այս սլայդի մեջ ներկայացված է բրոմը մարդու օրգանիզմում, թե ինչ նշանակություն ունի այն մարդու տարբեր օրգանների համար, որ օրգանների մեջ է մտնում, ինչ գործողություններ է կատարում, հաջորդը։ Արծաթի բրոմիդի կիրառությունը լուսանկարչական ժապավենների արտադրության մեջ, հաջորդ սլայդը։ Այստեղ ներկայացված է նաև ցեզիումի բրոմիդի կիրառությունը ռադիոգրության մեջ, անցնենք հաջորդին։ Բրոմը համարվում է տարբեր օրգանական միացությունների մեջ կարևոր ռեագենտ, հատկապես կրկնակի կապի, ավելի շուտ պի կապի չհագեցած ածխաջրատների որակական հայտնաբերման ռեակցիա է համարվում, փորձենք անցնել առաջ։ Հասանք վերջի խմբի աշխատանքին, յոդ թեման, այստեղ ներկայացվում է 4-րդ խումբը, տրված է թե յոդը ինչպիսի նշանակություն ունի, ինչ ձևով է հանդես գալիս եւ ինչպես է մտնում մարդու եւ կենդանիների օրգանիզմների մեջ, անցնենք առաջ։ Յոդը մարդու եւ կենդանիների օրգանիզմում, այստեղ մենք հիմնականում անդրադարձ ենք կատարում էլի կենսաբանության առարկայի վրա եւ նշում ենք, որ այն մտնում է վահանաձև գեղձի բաղադրության մեջ, հիմնականում թիրոքսին հորմոնի բաղադրության մեջ, յոդը խիստ կարեւոր է տարբեր յոդի ճիշտ քանակությամբ օգտագործումը խիստ կարեւոր է տարբեր հիվանդություններից խուսափելու համար, փորձենք անցնել առաջ, Սամվել ջան։ Յոդի եւ ավելցուկը եւ պակասը կարող է հարուցել որոշակի վտանգավոր հիվանդությունների, այն վայրերում, որտեղ ջրի մեջ պակաս է յոդը, առաջանում է խպիպ հիվանդություն, երկրորդ նկարի մեջ պատկերված է հանգուցավոր խպիպի առաջացումը, փորձենք անցնել առաջ։
Այս նկարի մեջ երկու խիստ վտանգավոր հիվանդություններ են ներկայացված, առաջինը կրետինիզմ կամ գաճաճություն հիվանդությունն է, ելի միջառարկայական կապեր ենք պահպանել կենսաբանությունը առարկայի միջև, վաղ մանկական հասակում վահանաձև գեղձի թերֆունկցիայից առաջանում է կրետինիզմ, որի հետևանքով երեխաները դառնում են եւ ֆիզիկապես եւ մտավոր թեժ զարգացված, եւ կարծում եմ բավականին վտանգավոր հիվանդություն է, իսկ արդեն հասուն տարիքում, երբ որ վահանագեղձի օրգանիզմ գերֆունկցիա է նկատվում, առաջանում է բազեդովյան հիվանդությունը։ Բազեդովյան հիվանդության ժամանակ վահանաձև գեղձը այտուցվում է, առաջանում է ուժեղ գրգռվածություն, սրտխփոց, լարվածություն, նյարդային գերլարվածություն, որի ժամանակ մարդիկ դառնում են խիստ ջուրագրգիռ, ցանկացած նույնիսկ աննշան բանի վրա գոռում են, բորբոքվում են, մի խոսքով փորձենք անցնել առաջ։ Մեր ժամանակը լրիվ ավարտվել է, սա ինքն իրեն Արագ թերթեք ու անցնենք առաջ։ Այո, այս նկարների մեջ ուղղակի թերթեք, ես կխոսեմ, էլ մի կանգ մի առեք։ Այս նկարների մեջ ցույց է տալիս, թե որտեղից կարող ենք, որ սննդամթերքների մեջ մենք կարող ենք վերցնել յոդի բավականաչափ պաշարներ։ Սա վերջինն է, որ արդեն ասեցի, հասանք գրականության ցանկին, թե ինչից եմ ես օգտվել, ասեմ ձեզ, որ բավականին քիչ էր մեր գրականության ցանկը, կարող եք դուք եւս օգտվել այս ցանկից, հիմնականում ռուսալեզու գրականություններ, հայալեզու գրականության մեջ բավականին քիչ է ինտեգրված դասերի մասին։ Եվ վերջի սլայդով ես ձեզ բոլորիդ անցնենք վերջի սլայդին։ Սամվել ջան, շատ շնորհակալություն։ Ես ձեզ բոլորիդ առողջություն եմ մաղթում, անկախ այստեղ ներկայացված տարաբնույթ հիվանդությունների, ցավում եմ, որ ժամանակ չմնաց, որպեսզի մենք քննարկեինք, ես կցանկանայի լսել ձեր եւ դրական եւ բացասական կարծիքները, կցանկանայի լսել նաեւ ձեր փորձը։ Համենայն դեպս նորից եմ կրկնում, ես ուղղակի ներկայացրեցի իմ փորձը ինտեգրված դասերի եւ շատ շնորհակալ կլինեմ, եթե որևէ համագործակցության ձգտող ուսուցիչներ կլինեն, կարձագանքեն եւ մեծ սիրով կհամագործակցեմ, կվերցնեմ բոլորիդ արված տեղին դիտողությունները, ես իմ կատարած աշխատանքները կփոխանցեմ, կսպասեմ նաեւ ձեր կողմից կատարված աշխատանքներին եւ կարծում եմ մենք կկարողանանք այդ քամփի շրջանակներում կարևոր համագործակցություն իրականացնել։ Շատ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն կազմակերպիչներին այս ծրագրի։